Սիրելի բարեկամներ, վերադարձանք եւ հատուկ նրանց համար, ովքեր հավաքում են իրենց ճամպրուկները, ովքեր որոշել են այնտեղ տեղադրել ամենակարևոր իրերը, հագուստը, չգիտեմ, սիրելի խաղերը երեխաների համար, պետք է ասեմ, որ չմոռանաք վերցնել առաջին անհրաժեշտության նաեւ դեղորայքները, այն բժշկական պարագաները, որոնք Աստված մի արածե, բայց կարող են անհրաժեշտ լինել։ Այս թեման համարում եմ արդիական ու կարևոր, մենք փորձեցինք իհարկե կապվել համապատասխան մարմինների հետ, պարզելու համար որոշակի ինֆորմացիա կա, օրինակ Սևծովում մեր հայրենակիցները հանգստանում են եւ երբեմն անհանգստության ալիքներ կան, կամ դա պարզապես ինֆորմացիա է, որ տարածվում է, որ կարելի է վարակվել ջրից եւ այն, պաշտոնական ոչ մի բան չկա, այսինքն մասսայական եւ համատարած բնույթ դա չի կրում, այսինքն նշանակում է, որ կարելի է, որոշակի դեպքեր գրանցվում են, բայց դա համարվում է չափավոր թե ընդունելի։ Մենք հիմա կպարզենք մեր հյուրի հետ այսպես մոտավոր զրույցում եւ ամենակարևորը ճիշտ խորհուրդներ կփորձենք հերթական անգամ քաղել եւ երիտասարդ ծնողներ, ովքեր առաջին անգամ են իրենց երեխաների հետ մեկնելու ծովափնյա հանգստի, ուշադիր լսեք։ Մեր հյուրը բժշկական համալսարանի դասախոս, մեր շատ սիրելի հաղորդման բարեկամներից մեկը, դիկեն Սուսաննա Հարությունյանն է, մանկաբույժ, ողջույն։ Բարև ձեզ։ Դուք մեկնել եք հանգստի արդեն։ Ես մեկ շաբաթով մեկնել եմ, դեռ արձակուրդ ունեմ, դեռ չեմ պլանավորել։ Հայաստանի սահմանները լքել եք թե ոչ։ Չէ, Հայաստանի սահմանները չեմ լքել այս անգամ, բայց բավականին հաճելի հանգստացա Հայաստանում։ Շատ լավ, մենք այսօր քննարկում ենք ծովափնյա հանգիստը եւ քիչ հետո անպայման կոնկրետ թեկուզ եւ անվանումներով դեղամիջոցները չհամարենք դա գովազդ, դա ուղղակի խորհուրդ է հերոստատողին, նա եկել է բժշկին այցելության, հա, սա հերոստատեսային այդ այցելությունը համարենք, որ բոլորը կվերցնեն այդ խորհուրդը եւ կգան մեկը, նաեւ ես եւ իմ ընտանիքը պատրաստվում ենք մեկնել Սևծով։ Արդյոք պրակտիկայում այս օրերի ընթացքում ինչ գանգատներով այսպես պացիենտներ եք ունեցել, որոնք ծովափնյա հանգստից են գալիս, մասնավորապես դա կլինի Սևծովի ափը կամ այլ ծովափնյա հանգիստ, որտեղից որ եկել են։ Ասեմ, որ ամառային այս օրերին ավելի հաճախ դիմում են փորլուծության, փսխումների եւ այլ գանգատներով եւ արևհարության գանգատներով։ Սա իհարկե պատահում է նաեւ քաղաքում եւ ես դժվարանում եմ ասեմ, որքանով ծովափնյա հանգիստը նպաստում է դրան։ Ամեն դեպքում հանրապետությունից մեկնելը, հատկապես երբ որ փոքր երեխաների հետ են մեկնում, սա ունի իր ռիսկերը, որովհետեւ երեխաները փաստորեն իրենց համար ստրես է այդ իրավիճակին հարմարվելը, միջև ադապտացվում են նոր պայմաններին, բացի դրանից շատ հաճախ լինում են արևհարության դեպքեր։ Պետք է մեր ծնողները իմանան, որ փոքր տարիքի երեխաները շատ հակված են արևհարության եւ հատկապես միջև 1 տարեկան երեխաներին այնքան էլ ցանկալի չի ծովափնյա հանգստի տանելը, որովհետեւ եւ այդ շոկ կլիմայական պայմանները եւ արևհարությունը եւ ընդհանրապես այդ տարբերությունը կլիմայական շատ վտանգավոր է նրանց համար։ Այսինքն հենց այս կետից նորից բարձրանանք, մինչեւ 1 տարեկան, ասում եք, 1-ը լրացավ, արդեն կարելի է 2-ից արդեն շատ ավելի հարմար է ցանկանալ կոնկրետացնել, հա, տարիքը։ Այո, կարծում եմ, որ այդպես մինչև 1 տարեկաններին ցանկալի է շոկից տանել, ասենք հանրապետության տարբեր ավելի հով բնակավայրերը։ Նոր անտարային, հա, ինչ-որ հատված։ Այո, անտարային տեղեր կարելի է տանել, գիտեք, բոլորը այդ հանգստի վայրերը, ես օրինակ հանրապետությունում էլ չէի խորհուրդ տա շոկ վայրեր տանել կամ նույնիսկ սևան տանել, որովհետև դա էլ ունի իր վտանգներն ու ռիսկերը, դե կարճատև այցելությունները դա ուրիշ բան է մի քանի ժամով, ամեն դեպքում երեխաները պետք է լինեն պաշտպանված, պետք է կրեն համապատասխան գլխարկներ, ակնոցներ, նո միջև 1 տարեկաններին ակնոցի իհարկե չի վերաբերվում, բայց դրանից մեծ երեխաները պետք է կրեն ակնոցներ եւ իհարկե հակա արևայրուքային այդպիսի քսուկներ պետք է քսել, ընդ որում դրանք պետք է նախապես տեստավորել, այսինքն քսել երեխայի մարմնին եւ մի որոշ ժամանակով դուրս անել, մի փոքր մաս թողել առանց քսելու եւ տեսնել, արդյոք տարբերություն կա թե չէ։ Եթե ոչ մի տարբերություն չկա, երեխայի մաշկը նույն չափով կարմրում է երկու հատվածներում, էլ ուրեմն ձեր քսուկը այնքան էլ լավը չի։ Մեծամասամբ ծնողները քսուկները, եթե չասենք մաչելի են, բայց այդքան էլ թանկ չեն, եւ եթե գնում են հանգստի, նրանք մտնում են դեղատուն եւ գնում են հայտնի ընկերությունների արտադրության քսուկներ, այստեղ էլ նրանք պետք է զգուշավոր լինեն, անուններին չխափնվեն, որովհետև բոլորս գիտենք 2-3 կամ 4 հայտնի տեսակ կա եւ հիմնականում սպառողը փորձում է
այդ բրենդին վստահել եւ գնել այդ քսուկը։ Չգնանք այն դեպքերին, երբ ուղակի գնան էժանագին տարբերակին եւ ինչ որ նոր գեղեցիկ փաթեթավորված քսուկ, որը հայտնի չի ծագումը, մարդիկ փորձում են ընտրել այն, ինչը վաղուց տարիներ շարունակ կա։ Դե կարծում եմ, որ դա ճիշտ է, ավելի լավ է ընտրել վստահելի բրենդները, եթե կուզո ճարել մի փոքր ավել, որովհետև երեխաների համար դա իրոք շատ վտանգավոր է, արևի տակ շատ գտնվելը։ Ամեն դեպքում նույնիսկ այդ քսուկներով, գլխարկներով խորհուրդ ենք տալիս սպիտակ, երբեմն երկար թևերով շորեր, բայց շատ բարակ, որպեսզի երեխան չշոգի, բայց ամենայնդեւս արևայրուքի էլ չենթարկվի։ Այդպիսի հագուստով անգամ երեխային արևի տակ պահել չի կարելի։ Փորձության խնդիրները ինչից են հիմնականում առաջանում, որոնք են հետևանքները, այսինքն ինչի արդյունքում է դա լինում։ Բոլորին հայտնի է այդպիսի բան, որ ասում են ճանապարհորդների փորլուծություն, այսինքն երբ որ մի տեղից մյուս տեղը մարդիկ գնում են եւ օգտագործում են օրինակ այդ վայրի ջուրը, որը իրենց բնակիչների համար բավականին անվտանգ կարող է լինել, օտարների համար դա արդեն վտանգավոր է, որովհետեւ յուրաքանչյուր ջրի մեջ կա որոշակի միկրոօրգանիզմներ, երբ մեր օրգանիզմը սովոր է մեր տեղանքի միկրոօրգանիզմներին եւ դրանց նկատմամբ տոլերանտ է, իսկ երբ որ այլ միկրոօրգանիզմներ են լինում, արդեն այստեղ վտանգավոր է եւ երեխան կարող է, անգամ եթե ոչինչ չլինի, ուղղակի խմելով այդ տեղանքի ջուրը առանց երացնելու կամ ոչ շշալցված ջուրը, նա արդեն կարող է ունենալ փորլուծություն։ Առաջին օրերի ընթացքում կարող են վերցնել Հայաստանից իրենց այդ ջուր, այն ջուրը, որը այսպես օրգանիզմը արդեն տոլերանտ է այդ ջրի նկատմամբ, ինչպես դուք ասացիք։ Ահա, կարծում եմ, որ կարող են, բայց այդ դեպքում պետք է շշալցված ջուր վերցնեն։ Եթե հանգստի վայրում էլ շշալցված ջուր վերցնեն, մտածում եմ, որ անվտանգ կլինի։ Անհանգստության ալիք կա կոնկրետ ծովափնյա ջրից որոշակի միկրոբներ վերցնելու կամ այդ հիվանդությունները հենց ջրի պատճառով կարող են լինել։ Խորհուրդներ եմ լսել արդեն մինչև մեկնելը այսպես ժողովրդական խորհուրդների շարքից, ասում են լողալուց հետո անպայման հանքային ջրով ողումներ արեք, դրանք կօգնեն, հիմա չգիտեմ, բժշկուն ենք հարցնում, այսպիսի կարծիք կա, ինչ վտանգ կա հենց ջրից վարակել, որովհետև լողի ընթացքում հնարավոր է, չէ՞, որոշակի քանակությամբ ջուր է ներս ընկալում երեխան կամ անհատը, որը լողում է, եւ դա ինչ վտանգ կարող է ունենալ։ Ասեմ, որ վտանգներից բացի այդպիսի ջուրը նաև որոշակի օգուտներ ունի, այսինքն քիթ կոկորտ եւ այլն ըմբան, դրանք լվացվում են, մաքրվում են, ծովի աղով սարքվում են շատ հայտնի դեղանյութեր, որոնք որ այսինքն չեմ կարծում, որ հատկապես դրանից վտանգավոր է եւ կվարակվեն, այլ խնդիրը նրանում է, որ սնունդն է փոխվում, խմելու ջուրն է փոխվում եւ այլն։ Կարծում եմ, որ ուղղակի լոգանք պետք է ընդունել անմիջապես ծովից դուրս գալուց հետո, բացի դրանից երեխային չի կարելի նաև շատ սառացնել, որտեղ այդ ջրի ջերմաստիճանը, որ մեր համար նորմալ է, նրանց համար կարող է ցածր լինել, եւ պետք է պարզապես շատ քիչ պահել երեխային ջրում, եւ իհարկե վաղ հասակի երեխան չի կարող կուլ տալ այդ ջուրը, որովհետեւ չպետք է այդպես լողացնել, որ կուլ տա։ Հանկարծ եղավ, հանկարծ լինի փորլուծություն, նկատի ունեք։ Չէ, կուլ տալը, ջուր կուլ տալը լողի, լողալու ընթացքում։ Ուղղակի բերանը կարելի է ողողել։ Ողողել։ Հանքային ջրով, թե հանքային ջուրը պարտադիր չէ այս դեպքում։ Կարծում եմ պարտադիր չէ, որևէ առավելություն դժվար թե ունենա, այ եթե երեխայի մոտ փորլուծություն լինի, իհարկե խորհուրդ եմ տալի բոլոր ծնողներին մեկնելուց առաջ իրենց հետ ունենալ պարտադիր ռեգիդրոն։ Եվ եթե դա բացակայում է, կարելի է ուղղակի հանքային ջուրը գազահանած երեխային խմացնել, եթե նկատում եք, որ ունի փորլուծություն, դա եւ ընդհանրապես հեղուկների քանակը շատ պետք է ավելացնել։ Կարելի է նաեւ դեղորայք վերցնել, բայց եթե մեկնում է սևծով հանգստանալու, կարծում եմ այնտեղ կարող են դեղատներից գնել, որովհետեւ առկա է, բայց երբ որ մեկնում է նաեւ արտասահմանյան երկրներ, ու ասենք սևծովն էլ է արտասահման արդեն, բայց ավելի հեռավոր երկրներ մեկնելիս պետք է որոշակի դեղորայքի պաշար ունենան, որովհետև հնարավոր է, որ այնտեղ դժվարանան, նախ դեղանյութերը եւ բժշկական ծառայությունները շատ երկրներում իրենց ներկայ ոչ Վրաստանում, հա, հանգստանում, որտեղ ընդունելի տարբերակով է, բայց այլ երկրներում բժշկական ծառայությունները ասում են բավականին թանկարժեն։ Կարծում եմ նույնիսկ Վրաստանում բժշկական ծառայությունները թանկարժեն, արտասահմանում դրանք եւ թանկարժեն եւ երբեմն մատչելի էլ չեն այդքան։ Եվ երբեմն որոշ երկրներում դեղորայք գնելն էլ է շատ դժվար, որովհետև կան երկրներ, որ պարզապես չեն վաճառում դեղատներում դեղորայքը առանց դեղատոմսի, նույնիսկ նրանց բնակիչները ունեն հատուկ քարտեր, որով միայն կարող են դեղորայքը գնել։ Այդպիսի խնդիր կա։ Այդպիսի խնդիրներ որոշ երկրներում կա, դրա համար ինձ շատ են դիմում այս օրերին,
Հայաստանից մեկնողները եւ խորհուրդ են հարցնում ինչպիսի դեղորայք վերցնել։ Խնդրեմ, զբոսաշրջային դեղորայքային այդ պայուսակում պետք է ունենալ ինչ ձեռքի տակ, խնդրեմ։ Բնականաբար պետք է ունենալ ջերմիջեցնող եւ երեխայի համար հատուկ ջերմիջեցնող, որի դոզավորումը պետք է մայրը նախապես պարզի բժշկի հետ։ Պետք է ունենալ Ռեգիդրոն, ինչպես ասացի, որից կարելի է պատրաստել այդ հեղուկը, լուծույթը, որը երեխան կարող է խմել փորլուծության ժամանակ, եթե մեկնում են հեռավոր երկրներ, որտեղ հնարավոր չի լինի վերցնել, գուցե կարելի է վերցնել հակա փսխումային դեղորայք, օրինակ սմեկտան, նեոսմեկտին եւ այլն, եւ կարող են իհարկե վերցնել փորլուծության դեմ դեղորայքեր, այստեղ էրցեֆուրիլ կամ նիֆորոքսազիդ, դա արդեն հեղուկ տարբերակն է օշարակի ձևով, կամ ենտերոլ եւ այլն, այսպիսի դեղորայք կարելի է որոշման ունենալ, փոքր երեխաների համար գուցե եւ ականջի կաթիլները կարող են պետական լինել, իհարկե անտիսեպտիկ որևէ լուծույթ, բամբակ եւ այլ եւ այլ, այսպիսի։ Առաջին օրերին սննդի տեսակետից երեխաները գիտեն ինչ են սիրում, դա տապակած, օրինակ կարտոֆիլն է, որ խենթանում են դրա համար, կամ կոտլետները կարող են լինել։ Եթե օրինակ առաջին օրն է ադապտացման համար, կարելի է խուսափել տվյալ երկրի խոհանոցի շատ ճոխություններից, օրինակ առաջարկել հենց ամենասիրելի տապակած կարտոֆիլը, այն նորմալ տարբերակ է երեխայի առաջի երկու օրվա ադապտացնելու, թե հնարավոր է, որ եթե փորձի հանկարծ էլի թեթև, բայց այնտեղի ուտեսներից մի փոքր ավելի վատ ադապտացիան գնա երեխայի մոտ։ Իհարկե, ամառվա շոկ եղանակին տապակած մսամթերքը այնքան էլ ցանկալի չէ, հատկապես եթե անհայտ է, թե ով է պատրաստել դա։ Տապակած կարտոֆիլը ավելի անվտանգ է իհարկե փորլուծության եւ այլնի առումով, բայց ասեմ, որ դա էլ առանձնապես երեխայի համար ցանկալի սննդամթերք չի, ճիշտ է, երեխաները բոլորը սիրում են տապակած կարտոֆիլ եւ գուցե կամ ֆրանսիայի տարբերակով այս առաջի օրերի ընթացքում կարելի է 1-2-3 անգամ երեխային տալ։ Վրաստան մեկնողների համար իհարկե խաչապուրիներն են բավականին անվտանգ եւ հաճելի, եւ երեխաները սիրում են դրանք նույնպես ուտել։ Ինչ որ դեպքեր դուք ձեր պրակտիկայի ընթացքում այս օրերի ինչ եք ունեցել, եղել են թունավորումներով վերադարձ կամ անհանգստությունը ցրելու համար, թե դրանք եզակի դեպքեր են, որոնք միշտ էլ լինում են եւ համատարած չեն, որովհետեւ պաշտոնական էլ ոչ մի հայտարարություն չկա այս ուղղությամբ։ Այո, ասեմ, որ վերջի հերթապահությունների ընթացքում, այսինքն ամառային սեզոնին, իհարկե շատ-շատացել էին փսխումներով եւ փորլուծությամբ դիմող երեխաների քանակը, բայց պարտադիր չէր, որ դրանք վերադարձած լինեին ծովափից, եւ շատ կային երեխաներ, որոնք ընդհակառակ այլ երկրներից եկել էին Հայաստան, եւ արտասահմանցիներ, որոնք հիվանդացել էին, եւ կային մեր տեղացիները, որոնք ոչ մի տեղ չէին գնացել, բայց հիվանդացել էին, եւ իհարկե կային նաև ծովափնյա երկրներ, ծովափից եկած երեխաներ, բայց կարծում եմ իրոք ստատիստիկորեն հավաստի չի, որ նրանք ծովափում ինչ-որ ինֆեկցիա են ձեռք բերել։ Այ 2 տարի առաջ մենք օֆիցիալ ունեինք այդպիսի տվյալներ, որ շատ երեխաներ, որոնք որ վերադարձել էին, նրանց մոտ կար փորլուծություն եւ ինչ-որ ցանավորումներ կային, որ բավականին տհաճ երևույթներ կային, բայց վերջի 2 տարիների ընթացքում նման դեպքեր չեն գրանցվել։ Նույնիսկ այդ դեպքում այդ հիվանդությունները, որոնք այն 2 տարի առաջ կամ հիմա, դրանք բուժելի են, չէ՞, դրանք խնդիրներ առաջացնում են, բայց ծանրագույների շարքում են դասվում, թե ոչ։ Չէ, չէ, ծանրագույների շարքում իհարկե չեն դասվում։ Ուղղակի փորլուծության ման այդպիսի դեպքեր էին, որոնք արագ բուժվեցին եւ ոչ մի երեխա ինչ-որ լուրջ խնդիրներ չունեցավ։ Շնորհակալություն, մեր ժամանակը ավաղ շատ կարճ է, բայց հասցրեցինք էլի նորից հիշեցնել կարևորի մասին։ Դուք դեղորայքային կազմը նշեցիք, ինչ կարելի է վերցնել, չէ՞։ Գուցե կարելի է մի հատ էլ հակաբիոտիկ վերցնել, չնայած ես հակաբիոտիկների կողմնակից չեմ, դուք լավ հիշում եք, այսինքն կարելի է եւ ձեռք բերել։ Այնտեղ բկանցքի համար ինչ որ լուծույթներ եւ այլ եւ այլը կարելի է ծովափում հատկապես Վրաստանում ձեռք բերել, բայց արտասահման մեկնողների համար առաջին խորհուրդը նաեւ նշեցիք տարիքային խմբին ուշադրություն դարձնել, եթե դեռ 1 տարեկանը չի լրացել երեխայի բժշկուհին, խորհուրդ չի տալիս հեռու ճանապարհորդություն, այդ թվում նաեւ ծովափնյա։ Այո, գիտեք, ուղղակի ճանապարհորդությունը այդքան երկար արդեն երեխայի համար դժվար տանելի է, նա կարող է հիվանդանալ հենց ճանապարհից։ Շնորհակալություն, ավաղ շատ կարճ էր, բայց շատ պետքական, այսօր շատ ընտանիքներ մեկնում են հանգստի, եւ երիտասարդ ծնողները, որպեսզի չզանգարեն այստեղ, այնտեղ անհանգստանան,
նրանց համար այս ընդհանուր այսպես խորհրդատվություն թեկուզ եւ կարճ հանգստացրեց, հանգիստ թող գնան, ամեն ինչ լավ կլինի։ Այո, բայց շատ փոքրիկներին իրոք չտանեմ, որովհետեւ հիմա շատ անհամբեր են դարձել մեր ծնողները եւ մեկ էլ զանգում է. 4 ամսեկան է, կարող եմ տանել ծովավ։ Չէ, չեք կարող տանել ծովավ, ցանկալի չի, վտանգավոր է։ Մի խոսքով, վայելեք ձեր երեխայի ներկայությունը Հայաստանի սահմաններում, ավելի զով վայրերում հանգիստը կազմակերպեք եւ ուշադիր եղեք անպայման ճամպրուկի մեջ չմոռանաք դնել առաջին այսպես անհրաժեշտության դեղամիջոցները, որոնք ձեզ պետք կգան առավելևս ձեր երեխաներին։ Բուժական համալսարանի դասախոս Սուսաննա Հարությունյանը իր արձակուրդը այսպես խախտելով այսօր արձակուրդի հաշվին եկավ այստեղ։ Շնորհակալություն, մենք էլ հաճույքով ձեզ շնորհակալություն։ Սիրելի հեռուստատողներ, կվերադառնանք վաղը, լավ տրամադրությամբ, իսկ ովքեր այսօր են մեկնում, ձեզ բարի ճանապարհ։